ամբողջ հասարակությունը ասում է, մեզ պետք են կտրուկ քայլեր, ընդդիմությունը չի անում։ Օրինակ կտրուկ քայլ կլներ, եթե մանդատները բոլորը դնեին։ Քանի կա Նիկոլը, Հայաստանը չի կարող լինել ոչ խաղաղ, ոչ անկախ, ոչ սուվերեն, ոչ մի բան։ Հայաստանը ինքը չի լինելու։ Հիմա այդ տղա մի գնա այդ ճանապարհով, որտեղ ցուլեր են կանգնած, կամ էլ գնա այնպիսի ընկերոջ հետ, ոչ թե լրագրողին հետը տար, այլ տար այնպիսի հզոր մի թիմ, որը որ կարող է ցուլերին էլ քշել, բան, այդ թիմը Ռուսաստանն է։ Դրա համար ուզում ես շոր փոխի, ուզում ես մի փոխի, ուզում ես լրի տկ լորացի, մեկը ցուլը քեզ բռնելու է եւ վատ է վերջանալու, Նիկոլ, քո այդ այցը, դրա համար մյուս անգամ ոչ թե կարմիր շոր հակի տատիկի կամ կապույտ շոր ճանապարհին, այլ ուրեմն ինչքան շուտ շորը փոխում ես, այդքան ավելի ջղայնացնում ցուլերին եւ ընդհանրապես ծիծաղի առարկա դառնում։ Նիկոլի քաղաքականությունը ամբողջությամբ տապալված է։ Նիկոլի այսպես կոչված խաղասիրական այդ կոչերը բերում են նոր պատերազմի միայն։